Մենք ազգովի զրկվել ենք ինքնասիրությունից, հպարտությունից, պայքարի ձևերից, ոչ թե զրկվել ենք, մենք ինքներս ենք մեզ զրկել դրանից։ Հետևաբար, այն ինչ այսօր կատարվում է, մենք արժանի ենք դրան, քանզի ազգովի ոչ մի քայլ չենք ձեռնարկում, ոչ մի միջոցի չենք դիմում եւ չենք հավաքվում, չենք խմբավորվում, որ պայքարենք մեր հայրենիքի համար։ Մեր հայրենիքը այսօր կործանված է, կործանված է բառիս ամենաբուն իմաստով։ Այն երկրում, որտեղ ձերբակալում եւ կալանավորում են սրբազաններին, այն երկրում, որտեղ եկեղեցին արդեն դառել է թիրախ, այդ երկրում չի կարող որևէ ձևով այդ երկիրը ապրի։ Մենք 1000 տարի պետականություն չենք ունեցել, հազարավոր տարիներ մենք ապրել ենք եկեղեցու շվաքի ներքո, եւ այսօր ոչնչացվել են պետության հիմնական սյուները։ Ես չեմ ասում, որ աղճատվել են, ես ասում եմ, որ ոչնչացվել է։ Մենք այսօր չունենք հայոց բանակ, մենք այսօր չունենք կրթություն, մենք այն ամենը, ինչ պետության հիմքն ու հիմնասյուներն են, երիցս ավերվել է։